Սիրելիներս, Աստվածորդն է բոլորիս։ Աստվածաշնչի մեջ մի հետաքրքիր տեղ կար գեղեցիկ գրված, որ կուզենայի փոխանցեի քեզ սիրելիս, որովհետև Աստծո խոսքը ինքը տեղ է մեզ համար բոլորիս, ինքը կյանքի հաց է, ու գիտեք ինքը կյանքի ջուր է նույնպես, որ մենք երբ որ ուտում ենք, խմում ենք, մենք կյանք ենք ունենում։ Ու կուզենայի կիսվեի այս կյանքի խոսքից քո հետ, սիրելիս, որ վերցնես այս խոսք իրականում ու ինչքան որ հնարավոր է այս մութ ու խավար այս աշխարհի մեջ դու լինես լույս ու աղ։ Ու գիտեք, Սաղմոսների մեջ գրված է, ասում է Աստված ապրում է արտարների ցեղի մեջ։ Գիտես սիրելիներս, ինչն է հետաքրքիր, որ գրված է, ասում է Աստված ապրում է արտարների ցեղի մեջ։ Այսինքն Պողոս առաքյալն ասում է ոչ թե երեխաներն են ժառանգություն թողնում իրաց ծնողներին, այլ իրաց ծնողներն են ժառանգություն թողնում իրաց երեխաներին։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ մենք այսօր որպես ծնողներ ժառանգություն ենք թողնում մեր երեխաներին։ Ինչ կարանք թողնանք։ Գիտեք, իհարկե, ֆինանսները շատ լավ է, ոսկին ու արծաթը վատ չի, որ թողնանք ժառանգություն, ունեցվածք թողնանք։ Բայց գիտեք, այս նյութական այս բոլոր բաները իրաք այնքան շուտ կարան փոփոխվին, այնքան շուտ կարան արժեքազրկվին, որ ասում է ամբողջ մեր կյանքի աշխատանքը ջրի մեջ ուղղակի մի վայրկյանում ամեն բան ոչնչանա։ Կարող է, ես չգիտեմ, ոսկու գինը գնի, դոլարի կուրսը գնի, կամ չգիտեմ, ինչեր տեղի ունենա, որ այն ինչ որ մենք հավաքել ենք կամ մտածում ենք, որ մենք ժառանգություն ենք թողնում, ինքը իրականում դառնա բմբուլից թեթև մի բան։ Բայց այստեղ գրվածը ասում է Աստված բնակվում է արտարների ցեղի մեջ։ Սիրելիներս, գիտեք, այս խոսքը այնց ուժեղ է կպես սրտից, որ նայեք, մենք այսօր կարանք Աստծուն թողնանք մեր սերունդների մեջ։ Այսինքն մենք մեր կյանքով, մենք մեր արտարությունով, մենք մեր աստվածապաշտության կյանքով կարող ենք Աստծուն թողնանք մեր սերունդների մեջ։ Չնայելով այն բոլոր գայթակղիչ առաջարկները, որ միգուցե այսօր կարող է իմ ու քո առաջ բարձրանա, արագ հարստանալու միջոցներ, տարբեր ճանապարհներ շրջանցելով, որպեսզի արագ հարստանանք, ես չգիտեմ, հաջողության հասնենք, բայց գիտեք, այստեղ մենք կորցնենք այս հայտնությունը, որ Աստված էլ չի բնակվի մեր սերունդների մեջ։ Բայց եթե մենք արտարությամբ քայլենք, եթե մենք ուղղություն անենք Աստծո առաջ, ինչպես Աբրահամն արեց, ու գրված ասում է Աբրահամը ուղիղ վարվավ Աստծո հետ, եւ Աստված նրանից մի մեծ ազգ ստեղծեց, ու գրված ասում է Աբրահամի Աստվածը։ Հետաքրքիր է, որ այսօր մենք կարանք լինենք սիրելիներս այն մարդիկ, որ ասեն Արմենի Աստվածը, էս ինչի Աստվածը։ Ինչի, որովհետև մի օր մենք որոշում կայացրեցինք Աստծո հետ ուղիղ վարվենք։ Որոշում կայացրեցինք, որ արտարությամբ մեր այն հացի գումարը վաստակենք ու ոչ մեկին ոչ խաբենք, ոչ ծանրացնենք, ոչ ճանապարհներ շեղենք, այ ուղղություն անենք Աստծո առաջ։ Ինչի, որ Աստված բնակվի մեր սերունդների մեջ։ Սիրելիս, ընենց ապրի, որ Աստված բնակվի քո սերունդների մեջ։ Եթե այսօր դու գողություն ես անում, եթե այսօր դու այս աշխարհային բառերը շուստրավատ ես անում, մտածում ես, որ ոչ մեկ չտեսավ, մեկին խաբիր, մեկին գցիր, մեկին ֆռծրիր, մեկից վերցրիր, չտվեցիր, ու մտածեցիր, թե դու այսպես հաջողության հասար։ Միգուցե քո աչքերիդ առաջ դա հաջողություն է, բայց ուզում եմ քեզ մի բան ասեմ։ Դու քեզանից հետո քո զավակների կյանքի մեջ գիտես ինչ ես թողնում։ Անեծք, որ եթե քո օրերիդ մեջ ինքը դուրս չգա, ես քեզ իրականում Աստվածաշնչով եմ ասում, սիրելիս, քո երեխաների կյանքերի մեջից դուրս կգա։ Իրաց մոտ ամեն բան կծանրանա, ես չգիտեմ, տարբեր կարող է հիվանդություններ բուսնի, անհաջողությունը անհաջողության հետևից գնա։ Ինչի, որովհետև դու որպես ծնող ոչ թե Աստծուն թողիր քո սերունդների կյանքի մեջ, այ անեծք թողեցիր։ Ու ինչի պատճառով քո երեխաները, քո սերունդները կքաշեն։ Հենց որ սիրելիներս,
ուղղություն արեք, արտար ապրեք ու Աստծո խոսք արտացեք, որ կարողանաք ճիշտ վարվիք, որովհետև այս Աստծո խոսքը նման է նավիգատորի։ Երբ որ մենք մի անծանոթ երկիր կամ քաղաքի մեջ ենք հայտնվում, գիտեք մեզ ինչ է պետք։ Նավիգատոր, որ մեզ ուղղություն ցույց տա։ Աստվածաշունչը մեր նավիգատորն է, որ կարող է մեզ օգնի, որ մենք ճիշտ կարողանանք կողմնորոշվել ու հասնենք այն տեղերը, որտեղ որ Աստված է ուզում, որ մենք հասնենք։ Եթե այսօր դու ես, չգիտեմ, խաղամոլությունով ես տարված, խմիչքներով, թմրանյութերով, մի ուրիշ վատ բաներով, ու մտածում ասում ես ես իմ կյանքս, լսե, դու փոխանցում ես քո սերունդներիդ արդեն այս ոգուն, որը որ վաղը կհարձակվի քո տղուդ, քո աղջկադ, քո սերունդներիդ վրա։ Ու հետո կասես, բայց ո՞նց եղավ այս ամեն ինչը։ Դու որպես ծնող դուր ես հանդեսանում քո կյանքիդ մեջ, քո ազգիդ, քո ցեղիդ մեջ, եւ դու կարաս բացված լինես որպես դուր Աստծո առաջ, կամ կարաս բացված լինես որպես դուր սատանայի խավարի առաջ։ Ում առաջ որ դու կանգնած եղար երեսով, նրա ազդեցությունը կլինի քո կյանքիդ, քո ընթացքիդ ու քո սերունդներիդ վրա։ Եվ ես ուզում եմ, որ քո երեսը ուղղված լինի դեպի Աստված, դեպի երկինք, որ Աստծո զորությունը կա համ քո կյանքի մեջ, համ քո սերունդների կյանքի մեջ։ Աստված օրհնե քեզ, սիրելիս, ու խնդրում եմ, եթե զգում ես, որ իրականում դու ոնց որ դե մի բան քո մեջ այնպես չի, կարտա Աստվածաշունչ, աղոտ կարա, ծնկի արի, ասա Տեր օգնիր ինձ, որ ճիշտ որոշումներ կայացնեմ։ Գնա եկեղեցի, սիրելիս, Աստվածաշունչ կարտա, Աստծուն մոտեցի ու ամեն բան լավ կլինի համաձայն Աստծո խոսքի։ Փառք Հիսուսին։